Чезо готин кидек ми фраска вор ес ерпек чем морано. Ми айн хелан так каро вер крет. Асум ер ми космополи ет ти хет вичуме ес, ман амасен чем каро хишет мека. У патасханум ен нерано вер карцем, чи гидем Джанабекян нер патасханов тей. Ес ей ес чем ка. Асум ер менк ми бур мер арюнле, Парсики, Селджуки, Моголи, Кырды, Турки, Аранков, Берелен, Кацрелен, Кесоре, вор шахтанг. Ми зарманали цавот, ми зарманали хор анхангастучуне, Ранди Когмит. Ерп менк патрастум енк айт неркаяцума, хоскас чезок готу масине, Ранд Матевосяни, Թերոս չէինք անդրադառնում, որքան կարևոր էր այդ նյութը, որքան բարձր որակ ուներ և իհարկե ես ցավում եմ, որ Հրանտ Մաթևոսյանը շատ քիչ դրամատիկ գործեր է գրել, այսինքն գործեր թատրոնի համար, թեև իր ատերն են բեմականացրել, ուրիշ գործեր, բայց այնուամենայնիվ դրամատուրգիայի մեջ, ինչպես փաստեց Չեզոք Գոտին, Հրանտ Մաթևոսյանը մնաց Հրանտ Մաթևոսյան, նման հայրենասեր, նման կարևոր գրական նյութեր ավելի քան անհրաժեշտ են։ Կարլենի սկզբանը ոչ այդ մեջը դրած էր ազգի ժողովրդի գաղափարել, ու ընդլա առաջին ներկայացումը, որ արեցինք հայգրերի ստեղծման մասին, դերից եկավ մեր ծանոթությունը, ու դերից ապեն միջևերջ համեթե աշխատեցինք միասին։ Ինչ օրինակ ուրիշ ռեժիսորների չէին անում այդ բանը, Կարլենը հիմնականում, հիմնական այդ բանը, ուրիշները արվեստի մեջ էին, Կարլենը արվեստով կյանքի մեջ էր։ Այս ներկայացման մեջ զբաղված դերասանները ամուր թելերով կապված էին հեռուստատատրոնի հետ և առանձնահատուկ էին վերաբերվում ռեժիսոր Կարլեն Վարժապետյանին։ Հավատում էին նրան, հասկանում և ընդունում նրա գեղարվեստական ընկալումները։ Ընդհանրապես պետք է ասեմ, որ ուրախությունից բոլոր իմ ոչ միայն թատրոնում, կինոյում իմ բոլոր առաջարկները ընդունվում էին, ռեժիսորները ընդունում էին։ Երևի նրանից էր, որ ես նախ կան մի որևէ առաջարկություն անել, ինքս երկար խորհում էի, մտածում էի, թեթև, ծանր թեթև էի անում, նոր, ես այդպեսի առիթ չեմ ունեցել, որ ինձ մերժեն, ասեն, ոչ, դա չի կա։ Եղել է, իհարկե, Կարլենի հետ էլ շատ բան առաջարկել ենք, ես շատ բան առաջարկեմ, ընդունել է, և շատ լավ է արել, որովհետև լավ է ստացվել է։ Չեզոք Գոտում Սո Սարգսյանը, գլխավոր դերակատարներից մեկը, ճարտարապետերխաղում, այդպես մի անգամ դժգոհություն հայտնեց, որովհետև որպես կանոն առաջի դուբլը մեզ մոտ միշտ այնպես առաջի սիրոպես կուտ է գնում, դա այնպես փորձնական դուբլը, ասի գիտեք ինչ կա, առաջի նախր մեզ համար դուք առաջինում շատ լավ եք, իսկ ասաց գիտես ինչ կա, ես սկզբից այնքան եմ լծվում մինչև նկարահանումը, որ դա տալիս է, հետո դատարկում եմ, ես չեմ կարող բոլոր դուբլերը նույն ձևով, շկալյար չեմ, էլի արեստավոր չեմ։ Երբ որ նկարանումը պրծավ, ես Կարլենի դժգոհությունից հայտնեցելի, ասես են, չին ես ես, ասես ճիշտ ասում, բա կեզ թումա Սո Սարգսյաննով է, ինչ-որ գավառական դերասանը, մենք մեծ դերասանի ենք հրավիրել, այդ մարդուն պետք է ամեն ինչ անենք, որ ինքը կարողանանք նրան նորմալ ցուցադրել, իսկ դուք այստեղ ասում եք տեխնիկը լավ պատրաստվեք, ամեն ինչ հենց սկզբից պատրաստեք, որովհետև գիտեք, այս մարդը առաջի դուբլի ժամ, ուրեմն դա է իր հատկությունը, լավ պատրաստեք այդ ամեն ինչը, և սա նաև դաս էր, գիտեք ինչ կա, այդպես երիտասարդները նրա կողքին նաև սովորում էին այդ բաները։ Դերասանի աշխատանքը ընդհանրապես ծանր գործ է, դերասանը պետք ֆիզիկապես շատ ուժեղ լինի, առանց դրա չի լինի, մեծ դերասան, բացառվում է, դիմացկուն,
Եվ ամենակարևորը մի քիչ նոր կունենալի գրելը։ Հիմա ծանր աշխատանք է, պետք է հաղթարես, ծանր աշխատանք է։ Այդ կերպարը հատկապես դուք նայեք, տեսեք, ինչ կեր սիտուացիաների մեջ է ընկնում, ինչքան է խոսում, ինչքան է դառնանում, ինչքան է ուրախանում։ Ես աշխարհում շատ թատրոններում շատ բան եմ տեսել, էկրաններում նույնպես, բայց չեմ կարող երկրորդը գտնել այդտեղ մի հատվածի կողքին դնել, որը ճարտարապետի շողերին նկարելու տեսարանն է։ Շողերին նա նստեցնում է իբրև աստվածամայր, ասում է, ինչով աստվածամայր չի, և նկարում է, և նկարելու ընթացքում նա պատմում է այն վարպետի մասին, որը տաճար է կառուցում, և որպեսզի դա անսասան և ամուր լինի, իր սիրած կնոջը դնում է պատի մեջ և շարում։ Այդ երկար, բավական երկար հատվածը, որտեղ Սուսը պատմում է, հրաշք է ուղղակի, և նկարում է, և պատմում է, թե ինչպես մաս-մաս ծածկվեց, ահա, արդեն գլուխը սուզվեց, և կադրում Անուշիկի դեմքն է շողերի, որ այսպես Մարգարիտի պես աչքերից գլորվում են կապյուները։ Դա հրաշք տեսարան է իր հուզական խորությամբ, դրամատիզմով և բանաստեղծական խոյանքով։ Բացի գլխավոր դերակատարներից արժե առանձնացնել Վլադիմիր Քոչարյան, Սիմոն և Անուշ Սարգսյան շողեր զույգին, որոնց կերտած կերպարները անչափ տիպական էին, ճշմարտացի և հողեղեն։ Վլադիմիր Քոչարյան արտիստը մնաց ոչ միայն մեր հայ բեմի կամ հեռուստա ներկայացումների, մնաց նաև մեր ֆիլմերի մեջ, որովհետև Վովան շատ էր նկարահանվում ֆիլմերում և իրեն շատ էին սիրում որպես կինո արտիստ։ Վովայի մահվան և այդ արարողությունների օրերին մեր Յուրան Հարությունյան կոմպոզիտորը վերկացավ և ինչպես որ մահախոսական են ասում ամեն մարդ, այսպես ասաց, ասեց, ես չեմ ցավում, ասեց, որ Վովա Քոչարյանը 38 տարեկանում մահացավ այդքան, որքան ես ցավում եմ, որ եկող սերունդները Վովա Քոչարյանի հետ չեն շփվելու, չեն նստելու իր կողքը, չեն լսելու իր մտքերը և չեն ունենալու Վովա Քոչարյանին որպես հայ երիտասարդ, որպես հայ մարդ իրենց ուղեցույց։ Վլադիմիր Քոչարյան դերասանի տեսակը իսկապես հոգեհարազատ էր Վարժապետյանին։ Դերասանին սիրող ռեժիսոր էր Կարլեն Վարժապետյանը, նա վստահում էր դերասանի ներքին զգացողությանը։ Կարլենը, նախ սկսենք դրանից, որ նա շատ խորը տղա էր, նա երբ որ մի բան ասում էր, նա դա հիմնավորված էր ասում, այնպես չէր ասում, նա երբ ասում եմ էլ, երբ որ նա մոտեցավ ինձ և ես հրաժարվեցի մեկ, երկուս, երեք, արդեն նա կարողացավ ինձ, այսինքն նա ինքան զգայուն և կիրտ կարգին մարդ էր, որ չէ իր կարող արդեն հրաժարվել։ Եվ մենք նրա շուրջը ստեղծեցինք այդ մթնոլորտը և լավ դերասաններով, այնտեղ մասսայական տեսարաններում են շատ լավ դերասաններ, ռուսական թատրոնից էր, Յուրա Ամիրյանն էր, հրաշալի մի կերպար էր ստեղծել, այսինքն գիտեք ինչ, մի սենց բան կա, ռեժիսորի համար ամենակարևորը ճիշտ դերաբաշխումն է, 99%-ը հաղթանակի ու հաջողության դա ճիշտ դերաբաշխում։ Ճիշտ ասած, սկզբում ես այդ դերից հրաժարվեցի, ոչ թե որ չէի ուզում աշխատել, ոչ, Կարլենի հետ շատ հաճելի էր աշխատել, արդեն ասացի, և պարզապես ընթերցեցի և տեսա, որ անելիք չունեմ այդտեղ, միայն ներկայությունը ինձ համար քիչ է արվեստում, բեմում, էկրանում, ասելիք պիտի ունենա իմ կերպարը, որպեսզի ինձ էլ հետաքրքրի, թե ինչի եմ անում, ինչ եմ ուզում ասել դրանով, բայց խորամանկությունս չանցավ, Կարլենը ասաց, որ ոչինչ կսպասեմ, ինչքան որ պետք է կսպասեմ, ներկայացումը ծալեց մի կողմ դրեց և համեստաբար համբերատար սպասեց։ Երբ որ ժամանակը արդեն եկավ և չէի կարող այլևս ձգձգել, ստիպված Կարլենին խոստովանեցի, որ կերպարից շատ գոհ չեմ, անելիք չկա, միայն ռեպլիկներ են, կերպար պետք է ստեղծենք ուրեմն միասին, թույլ տուր ինձ աշխատել և օգնիր։ Ոչ մի ռեպլիկ չավելացրինք, ես որոշեցի մի ճակատագիր,
դնել այդ կնոջ կերպարի մեջ, մի կին, որը կյանքի բերումով աշխատել է, ծնվել է, կրթություն է ստացել Ռուսաստանում և առաջին անգամ պիտի գա Հայաստան, մեծ սպասումներով էր գալիս, շատ հուզված և հանկարծ հայտնաբերում է մի թշվար, դժվարությունների մեջ Հայաստան, գյուղ և ծնցվում է և կամաց-կամաց այդ շոկը անցնում է, այդ ծնցումը անցնում է և նա սկսում է գործնական արդեն և ավելի մեծ ազարտով, ավելի մեծ ջանքերով ուրեմն այդ իր ռեպլիկները ասել, որովհետև զարգացում ապրեց կերպարը, ստատիկ չէր, եկավ, նայեց, ասաց, ոչ, նա հոգեշտում եղավ, այդպես ասեմ, երբ որ պրեմիերան եղավ, պատահաբար հանդիպեցի Հրանտ Մատևոսյանին կինոյի տանը, Հրանտ Մատևոսյանը մոտեցավ անսպասելիորեն ինձ համար ձեռքս համբուրեց, ծնկի իջավ և ասեց, լսիր, այդ ինչ ես արել, ես այդ նման բան չեմ գրել, այդ որտեղից հնարեցիր, ասացի ձեր դրամատուրգիայի շարունակողն եմ ես, շարունակեցինք, ուրեմն ինչի մասին է հիմա խոսքը, դերասանը պասիվ կատարող չէ, նա պիտի շարունակի և դրամատուրգի գործը, և ռեժիսորի գործը, այդ ամեն ինչը կուտակի և արտահայտի։ Կարլենը, ասեմ, որ հեռուստատատրոնի համար շատ կարևոր դերակատարում ուներ և նա այնպիսի մի հասկացություն բերեց հեռուստատատրոն, ինչպիսին մասով կաներ։ Մինչև նա էլ, մինչև Կարլենը շատ ռեժիսորներ կային, որոնք աշխատել էին Մասովկայի հետ և վատ չէին աշխատում, Գրիշո Արզումանյան, Կիմ Արզումանյան, Օլգա Մելիք Վարդանեսյան ունեին բերմադրություններ այդպես, բայց Կարլենը բերեց ուրիշ բան, նա աշխատեց կոնկրետ հեռուստատեսային Մասովկա հասկացության վրա, որտեղ արդեն ոչ թե այնպես մասսայական ինչ-որ գլուխներ էին կամ չգիտեմ անկապշան, այլ նա այդ նույն Մասովկան կերպարանավորեց և այդ իմաստով սկսած Երկիր Նայիրից, այդ տեսի Երկիր Նայիրի, Ռոմեո և Ջուլիետ, Չեզոք Գոտին, այսպես այդ ընթացքը գնաց և դեռ շատ բան կար անելու, շատ բան կար անել։ Հեռուստատատրոնի պատմության ընթացքում Չեզոք Գոտին առաջին ու միակ ներկայացումն էր, որի համար հատուկ երաժշտություն է գրվել։ Կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանի երաժշտությունը ավելի է ընդգծում թե հեղինակի և թե ռեժիսորի ասելիքը։ Մենք Հրանտ Մատևոսյանի հետ իմ ընկերոջ, եթե ասեմ, Հրանտի հետ մտերիմ էինք տարիներ և մենք համատեղ աշխատանք ունեինք արդեն քանի առիթներով։ Եվ երբ որ Վարժապետյանի առաջարկը եղավ, միջետ ես Մատևոսյանից ստացա պիեսը, կարդացի, դա իմ վրա շատ մեծ տպավորություն թողեց, գիտեք նախ և առաջ, որ թվում է թե իմ կարծիքով մեր դրամատուրգիան այդպիսի ազգային խնդիրների, այդպիսի խորքեր մաքուր իրավիճակների, մաքուր սկացողությունների և ասում եմ այս մաքուր, այսինքն անխարթախ, ուղիղ դեպի հիմնակետը գնացող արձարծումներ մենք չենք ունեցել մանավանդ տադերագրության մեջ։ Եվ այդ տեսակետից սա իր հզոր ուժն էր պիեսի, մյուս կողմից, պիեսը կարող եմ ասել իր տեսակի մեջ անաղմուկների շարքին կարելի է դասել, դրա ենդեղ այս մեծ նյութերը, որոնց մասին խոսում այստեղ, դրանք արդակին ժեստերի տրվելու հաճույք բոլորը ինչ ունեն Հրանտի ստեղծած պիեսում, դրանք զուսպ, համահավասար գրեթե, գրեթե թվում է թե տեղի չի ունենում, այն ինչ, որ կարող էր տեղի ունենում այս տեսակ մինյութ արձարծելիս։ Այսինքն դա իրապես և մեծ ընդգրկումների և կամերային մի տեսակ
իրություն ունեցող ներկայացում էր։ Իմ վրա մեծ ողորմություն թողեց։ Եվ երբ եղավ նաև Վարժապետյանը պետք է անի սա, ես երջանիկ էի պետք է ասեմ։ Այսօրվա պես հիշում եմ այդ համատեղ աշխատանքի իմ ուրախությունը։ Եվ Մաթեոսյանի հետ, և Վարժապետյանի հետ։ Այստեղ ռեժիսորն ու կոմպոզիտորը ձայնային անհամար հնարներ էին կիրառել, դրանով ստեղծել թե քնարական և թե դրամատիկ երաժշտական միջավայր, որի շնորհիվ ավելի ցայտուն էին դառնում դերակատարների ներքին զգացումներն ու ապրումները։ Երաժշտությունը այս բեմադրության մեջ երբեմն դառնում է կարծես զրույցի շարունակություն, լրացում չասվածը և լսելի դարձնում լրությունը, այնքան խոսուն ու պատկերային է մեղեդի։ Սովորաբար մեկ մարդու, խորը մարդու այս ներքին մենախոսությունը, ներքին իր ապրածի շուրջ կենտրոնանալու կարողությունը մարդու Թորոմանյանի ինձ համար անշուշտ թավջութակն էր, հսկա մի անուն, և ինչ լավ արեց Հրանտ Մաթեոսյանը, որ գրական թատերական ասպարեզ բերեց այսպիսի մի աներևակայելի մեծ կերպար, անուն։ Մանսուրյանը Տիգրանը ինձ համար հանճարեղ մարդ, շատ հետաքրքիր մարդ է։ Այո, իմ հեռախոսի ուրեմն զանգը նրա ջերման կանուրջների մի հատվածն է, ամեն օր 100 անգամ, 1000 անգամ ինչքան զանգում են, ես ուրախանում եմ։ Շատ մեծ երևույթ է Տիգրան, շատ մեծ երևույթ է, և ես այնքան երջանիկ եմ, որ այդ ֆիլմերում, այդ ներկայացումներում նրա հետ աշխատել եմ։ Խորը, ճշմարիտ պիեսի, խորքը մտած սցենարի, խորքը մտած ճշգրիտ, ոնց որ թե քեզ ալիք է, էլի, որ քեզ բարձացնում, երաժշտությունը ոնց որ քեզ բարձացնում, այդպիսի ինքը կոմպոզիտոր։ Եթերի հաջորդ օրը, ու շնորհավորանքներ, չգիտեմ, քննադատություններ, մեկնաբանություններ, պրոֆեսիոնալ կարծ և այլն, հետո Կարլեն ասեց, դե հիմա գնանք քննադատների կարծիքը լսենք։ Իսկ ովքեր էին քննադատները? Դա Կոմայգին էր, Կոմայգում են ժամանակ, ես մեր լոնդոնյան Հայդ պարկը, դա Կոմայգին էր, հավաքվում էին խմբերով մարդիկ, և մի քանի 100 մարդ կամ չգիտեմ մի քանի 1000, 5-10-20 հոգով կանգնում էին և տարբեր թեմաներից խոսում էին։ Ինչից ասես, ֆուտբոլից սկսած, քաղաքականությունից վերջացած, երևի խորհրդային միությունում ավելի այդպիսի ազատ գոտի չկար, ոնց որ այդ Կոմայգին էր։ Եմ ենք, քանի որ դե դերասան չենք, որ ճանաչենք, գնացինք, ման ենք գալիս և լսում ենք։ Այդ օրը կատարվել է շատ հետաքրքիր բան, ոչ մի ուրիշ բանի չէին խոսում, բոլորը խոսում էին չզոք գոտուց, այդպես շատ քիչ է լինում, որ ինչ-որ մի ներկայացում դառնա երևույթ, ժողովրդի համար դարձել էր երևույթ։ Եվ այնտեղ շատ լավ հիշում եմ, մի հատ ծերունի կար, այսպես Ադամախնձոր ուներ, գնում գալիս էր, նիհար ծերուներ էր, այսպես, և նա ասում էր, դրանց կբռնեն, բոլորին կբռնեն, կտեսնեք, բոլորին, և այնտեղ մեկ ասում, չէ, դե այս ժամանակները չի բռնեն, չէ, դու չես հասկանում, կբռնեն, բան, այսպես Կարլեն քթի տակ ծիծաղեց, ասեց, լսի, ասեց, մենք պետք է վախենանք, սա է մեր փոխարեն դողում, ասի, երևի դրա մեջ Ստալինյան ժամանակի վախն է, ասեց, բայց ես էլ եմ ընդեղից, ինչի մեջ չկա, և ես հանկարծ հիշեցի, որ ախր Կարլենենք հայրենադարձ էին 46 թվականին, և այդ հայրենադարձներին ակսորեցին Սիբիր, և Կարլեն իր փոքր քրոջ հետ ինքն էլ փոքր ակսորական էր դարձել։ Ես իհարկե գիտեմ, որ նա այն արվեստագետներից էր, որոնք գնում էին դեպի անհնարինը իրականացնելու ուղղությամբ, անհնարինը իրականացնելու, այնտեղ որտեղ գրեթե հնարավորը ավարտվում է և անհնարինն է սկսվում, այդ եզրագծին ինքը մշտապես եղավ իր աշխատանքների մեջ, և այսպիսով իհարկե եզակի արվեստագետ էր,
մանավան թերուստատեսային թատրոնում։ Իրա այդ ազնական այդ բանը լավ մարդ լինել է, նենց բանով չէ, որ լավ մարդ է, լավ տա է, իսկապես ինքը, մյուրս չտեսա իրան բան, բարկացած բան, շատ են այդ որտեղ ազման։ Բարկանում է, սախ ներս էր կցում ենք, երբեք մարդկանց մոտ ոչ մեկին ոչ մի բան չէր ասում, ինչ որ պետք էր հետո խոսեր կամ չէր լսում։ Ասացի Կարլենի մասին, որ նա իսկապես շատ մեծ մարդ էր իր էությամբ, ցավոք շուտ կհեռացա, թե չէ նա մեկը մեկից լավ բեմադրություններ կարող էր անել։ Ցավոք սրտի նա շատ շուտ գնաց մեզանից, 42 տարի, դա ընդհանրապես տարիք չի ռեժիսորի համար, ռեժիսորի այսպես լավագույն տարիներն են սկսվում և հանկարծ գնաց, և դա շատ անհասկանալի մահ էր, անընկալելի իմ կողմից, և ընդհանրապես ես կարծում եմ բոլորի կողմից, և առեղծվածային մահ էր։ Այն օրը, որ ինքը մահացավ, ես շատ մտերիմների հետ խորացավ ապրեցի, շատ խորացավ ապրեցի, հիշում եմ այսօրվա պես այդ օրը, իրեն աճյունը դրված էր ռադիոյի նախամուտքի մեծ սրահում և այնտեղ ամբողջ ներսն ու դուրսը իրեն նվիրված, իրեն արվեստը գնահատող մարդիկ էին, դա իսկապես մեծ արվեստագետի հավերժություն ուղարկելու մի արարողություն էր այդ օրը։ Նա իրապես լինելով ծայրահեղ մշակ իր տեսակի մեջ, անշուշտ նաև միաժամանակ առաջնորդ էր, իր գործի առաջնորդն էր, լիդեր, այսպես ասենք։ Այսպիսի մարդկանց համագործակցությամբ էր ստեղծվել Չեզոք Գոտի ներկայացումը, որի բեմադրությունից անցել է 30 տարի։ Դիտենք ներկայացման երկրորդ մասը, իսկ մենք կհանդիպենք հաջորդ կիրակի.